Շիրակի մարզի Անի խոչրացված համայնքում հաշված օրեր հետո տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ է սպասվում։ Չնայած մասնակցող քաղաքական ուժերի քանակը նախորդ ընտրությունների համեմատ մեկով նվազել է, բայց տարածքային ընտրական հանձնաժողովից վստահեցնում են, թե ընտրապայքար է ընթանալու։ Ավականու առաջադրման հայտ են ներկայացրել 3 քաղաքական ուժերի 147 թեկնածուներ։ 19 բնակավայրից բաղկացած Անի համայնքի ղեկավարի համամասնական ընտրությունները կկայանան սեպտեմբերի 25-ին։ Թեկնածուների առաջադրման փաստաթղթերի ընդունման ժամկետը օգոստոսի 11-ից մինչև 21-ն է եղել։ Ընտրությունների մասնակցելու է ազգ համայնք Գաշինկը, որը ռեֆորմիստների կուսակցությունն է և Հայաստանի ժողովրդավարական ազատական միություն կուսակցությունից է կազմված։ Երկրորդը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է և երրորդը հայկական երազանք կուսակցությունն է։ Ընդհանուր թվով մասնակցելուն առաջադրվել են թեկնածուներ 147 թեկնածուներ, ազգ համայնք Դաշինքից 61 թեկնածում, հայկական երազանք կուսակցությունից 23 թեկնածում և քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից 63 թեկնածում։ Քաղաքացիական պայմանագրի ցուցակը գլխավորում է Արման Սարիբեկյանը, ազգ համայնք Դաշինքը Անի խոշորացված համայնքի գործող ղեկավար Արտակ Գևորքյանը և հայկական երազանք կուսակցության ցուցակը Ագուն Սաղաթելյանը։ Փաստաթղթերը նախնական մեր ուսումնասիրությունով նորմալ են, համամասնությունը պահպանված է, ազգ համայնք Դաշինքից մասնակցում է 19 բնակավայրից, ընտրված է 17 բնակավայրից թեկնածուներ, քաղաքացիական պայմանագիրը նույնպես 11 բնակավայրից 17 բնակավայրի թեկնածուներ կան, իսկ հայկական երազանք կուսակցությունից 19 բնակավայրերից 10 բնակավայրից թեկնածուներ առաջադրվել են։ Օգոստոսի 26-ը առաջադրված կուսակցությունների և Դաշինքի գրանցման վերջնաժամկետն է։ Հիմա ընթանում է փաստաթղթերի վերջնական ուսումնասիրման գործընթացը հանձնաժողովի կողմից։ Եթե թերություններ չհայտնաբերվեն, վերջնական ցուցակը կհրապարակվի օգոստոսի 26-ին, նշում է թիվ 33 տարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Գոր Պետրոսյանը։ Անիում կլինեն 20 ընտրատեղամասեր, 3-ը Մարալիկում, 2-ը Սառնաղբյուրում, մնացած բնակավայրերում 1-ական ընտրատեղամասեր կլինեն, 2 բնակավայր ընտրատեղամաս չի ունենա։ Բարձրաշենի բնակիչները ընտրությունը կկատարեն Իսահակյանում, նոր շենի բնակիչները Բագրավանում։ Ցուցակով 15,889 ընտրողներ են, որը նախորդ մեծամասնական ընտրությունների Անի համայնքի համեմատ պակասել ընտրողների թիվը։ Օգոստոսի 31-ից է սկսվելու նախընտրական քարոզարշավը և ավարտվելու է սեպտեմբերի 23-ին։ Քարոզարշավն ու ընտրության օրը ևս 100 պատշաճիկ իրականացվեն։ Կձեռնարկվեն համապատասխան քայլեր ընտրական գործընթացը առանց խախտումների անցկացնելու համար, վստահեցնում են ընտրական հանձնաժողովի ներկայացուցիչները։ Հանձնաժողովը միշտ գտնվելու է իր տեղում և ցանկացած նկատված թերություն կվերացնենք և ստեղ և ընդեղ տեղում։ Թերությունները կապված կլինեն և պաստառների հետ, և քարոզարշավի հետ, այդ բոլոր հարցերին ժամանակին օրենքով պատասխանը կտրվի։ Իսկ ինչ վերաբերում է ընդրական տեղամասերում կոնկրետ ինչ-որ վերահսկողության հետ կապված, այնտեղ վերահսկվում է հենց վստահված անձանց կողմից, հանձնաժողովի բոլոր անդամների կողմից, պատշաճ ձևով նորից օրենքի շրջանակներում։ Անի համայնքի բնակիչների մի մասը արդեն գիտի, թե ում է ընտրելու։ Պատրաստակամ է կատարելու քաղաքացիական պարտքը, մյուսները ձեռնպակը մնան իրենց խոսքով վստահության համատարած պակասի պատճառով։ Ես ընտրության չպետք կամ։ Անպայմանորեն քաղաքացիական պարտքը կատարելու եմ։ Մասնակցեմ, բայց չեմ ճիդեմ, խավար չեմ։ Սա նախընտրական պատկերն է Անի խոշորացված համայնքում, իսկ թե որ ուժը կստանձնի համայնքի կառավարումը, դեռ վաղ է կանխատեսել։ Հրաչ Սահակյան, Խանհովանիսյան, այսօր։